SB14-ը, ոնց եք, ես լավ, երևի դուք էլ եք լավ, ու հիմա դուք իմ շան հետ վիդեոն եք դիտում, ոնց ես, արա, արի, արի, գրգեմ, գրգեմ ժողովուրդ, այս վիդեոն չգիտեմ լավ ա ստացվում, թե վատ, մի խոսքով մի կերպ եմ նկարում, որովհետև արդեն մի քանի անգամ այս վիդեոն եմ նկարում, չգիտեմ ինչի, որովհետև վիդեոյիս ընթացքում մի հատ հարամ բան լինում ա։ Իմ խոսքի մի հատ հարամ բան պետք է լինի։ Մի խոսքով խանգարող բաներ շատ ա լինում իմ վիդեոների ընթացքում։ Նու այս վիդեոների ընդհանրապես։ Լավ, հիմա ինչ եք անում, ժողովուրդ, պատկերացրեք, էս հիմա շունն ա խոսում, նա ես եմ խոսում, բայց շունն ա խոսում, պատկերացրեք, որ շունն ա խոսում, արա, լե արի ստե, այտենց, այտենց նստի գանձուլ, արա, չի տաս, գնա ժողովուրդ կանեք, բռնեմ, բերեմ, ահա, կայնի, ուզեց, օրի, ժողովուրդ, սենց շան հետ վիդեո նկարելը մի կողմից վատ ա ու երբ որ մի ձեռով շանն ես բռնում, մի ձեռով տեսախցիկ ա, այդպես ասած լավ։ Լավ, էսի շունն ա խոսում։ Բարև ձեզ, ես էտե հաֆոր կամ SB14-ը։ Կխնդրեմ այս վիդեոյի տակ դուք բաժանորդագրվեք, դնեք լայք ու սեղմեք զանգակը, որպեսզի ինձ դուք շուշուտ տենաք։ Ու իրան մոտիվացնեք, որ շուշուտ վիդեոներ նկարի, դուք էլ նայեք, ուրախանաք։ Հա, բան, էլ ուրիշ բան չունես ասելու, հա՞։ Ուրիշ բան չունես ասելու։ Դե, իսկանը, կարող է ճամպին մեկ էլ մատ բան մատ իսկ ասեմ։ Հա, Հաֆո ջան, գնացիք, հա։ Մեկ էլ իմ անունը Հաֆո չէ, դե ուղղակի ասեցի։ Որտեվ շուն եմ, ասում եմ, ասեմ Հաֆո։ Լավ, բա ինչ էր, անունս ոնց էր, որ, ես էլ եմ մոռանում անունս, Սիմբա, հա, լավ, հիշեցի, Սիմբա, հա, Սիմբա։ Իմ անունը ստուց հետո Սիմբա է, ինձ միշտ կասեք դուք Սիմբա, արա։ Հա, լավ, այսքանը, այսքանը։ Հա, քունը տանում ա։ Հա, քունս տանում ա, կարող եմ մի քիչ քնեմ, բայց վիդեոս էս է խորամանում։ Լավ, կդիմանամ, մի քիչ լռվեմ ու հետո հետամ։ Լավ, ժողովուրդ, արի լե, մեր սիրած տեղն եք, հետո արի, արի ինքը տեղ նույնիսկ քնում ա, արի այդտեղ համել տեղ քնես։ Էս ես ու ինքը սեղ շարժում եք երևում։ Ես կասեի ամեն օր տենց օր չկա, որ ինքը ստեղ չէ լինի։ Արի, արի Հաֆո։ Իմ անունը Սիմբա է։ Հա, լավ, հասկացաք, Սիմբա։ Ստեղի ամենասիրած տեղերից մեկն է, ստեղ ինքը շուշուտ է մսխում լինում։ Ուֆ, ես էլ ստեղ էլի։ Հաֆո, Սիմբա, իմ անունը Սիմբա է։ Հա, կարող է լռվես քնես։ Չէ, լավ ա։ Ժողովուրդ, այսպես կատակային դերակատար, միշտ խոտ ուտող շուն, քիթիկը վիրավոր։ Չգիտեմ ինչից ա եղել քիթիկը, որ սենց վիրավոր։ Բարև, բարև, ախպար ջան։ Շուտ հիմա կասեք, ու բարև տալի կովիդ։ Հա։ Հե, դե, գերդաստանը։ Մեր շունիկը անունս արա ասում է, քիչ ա, դու ինչ ես ասում։ Մի անգամ էլ ես ինձ Հաֆո ասեք, գլուխդ կջարդեմ, չնայած չեմ ջարդի, բայց դուրս չի գալի, որ չի Հաֆո եք ասում։ Անուն ունեմ, անունով դիմեք։ Անունդ բայց նորմալ ասա, ինչ Սիմբա։ Ա, դու առյուծի զակ ես, դու կոյր ունես։ Հա՞։ Կոյր ունես դու, ժողովուրդ։ Հələ գերեք, ինքը կոյր ունա։ Կոյր չեմ, շուն եմ։ Օ, նայեք է։ Կոյր չեմ, շուն եմ։ Բայց ինձ իմ տերերը դրել են Սիմբա։ Էսի բա անունդ առաջ Բոբիկ չէր։ Դե Բոբիկ էր, ուղղակի տենց անունը վատ եղավ իմ վրա ու չէր սազում։ Ես էլ ասի փոխեք, եթե անունս նորմալ անուն դնեք, ես էլ ընտրեմ։ Այդպես անուններ ասի Ռոբի, Շարիկ, Մարիկ, վերջում ասի Սիմբա։ Ասյա, դե արա, դե Սիմբա լավ անուն ա։ Դրին ինձ Սիմբա։ Հա, փաստորեն Սիմբա անունը դրա համար են դրել, որպես լավ պատվող անուն, հա։ Դե շատ եկի քնում ա ժող։ Այսի ջրա, այսի ջրա։ Շատ եկի քնում ա, այսա կքնի մի քիչ էլ ասես մնա։ Քնա։ Որ աս արև քնում ա։ Ժող, ես նույնիսկ կարակ ես վիդեոյի տեղ գրեք այն հարցերն, ինչ կուզեիք ես անեխոս, ինչ վիդեոներ նկարեմ, երբ եմ ցույց տալու դեմքս, քանի տարեկան եմ, որ թվին եմ ծնվել, որտեղ եմ ապրում, ես այդ ամենահավայի հարցեր կարող եք գրել, վիդեո կանեմ, որտեղ ցույց ես այդ ամենի հարցեր պատասխան ես ցույց կտամ, բայց եթե գրեք երբ ես ցույց տալու քո դեմքը, ժողովուրդ, հենց ասա 100 000, այդ վաղտը ցույց կտամ։ Շուտ ասեն սիրում կքնի։ Ժողովուրդ, որպես տաք ա, տաք ա, օրևի տակ ես ոնց լրվորո, բայց ես էլ մի տեսակ շոկ ա էլ, շոկ ա։ Դուսը պես եմ շոկ չի, բայց շոկ ա։ Իսկ կորչաթևի եղանակը որ քնավ։ Այ ժողովուրդ, լավ եկեք մի քիչ սենց լռվեք, եթե քունը տանում ա, կքնի, բայց ժողովուրդ, հիմա եթե տանեմ բունը դնեմ, նենց ա նվալու, նայ, նայ, սենց բռնում եմ, մի քիչ սկում եմ բաղամանում, ասում եմ միայն, թաթիկը, ա, հոգնավ։ Ինչ անենք։ Ժողովուրդ, սենց նստելով էլ չի լինում։ Ժողովուրդ, լսեք, ոնց կարամ անենց անեմ, որ ինքը ասեմ թաթ տուր տա, ասեմ նստի, նստի, ասեմ պարկի, պարկի, ոնց որ ամեն ինչը սովորի։ Այ արա։ Ոտե հոգին ա էդի, իշկան կարել է շուն լինել։ Լսի, դու մարդ լինելով հավեսա, դե նայա սևի, նայա, այսինքն նայա ժամանակ, իսկ քո մոտ լավ ա, դե իմ մոտ էլ էլի նայա սևի, նայա ժամանակ։ Հա, էլի, հա։ Բա քնում ես։ Հա, մի քիչ ուզում եմ քնեմ։ Քո բաժանորդներին հիշում եմ, հիշում եմ, որ պիտի վիդեո ես նկարում, քունս փախտում ա, ասում եմ, մի քիչ լռվեմ։ Հա, ժողովուրդ, կարող ա տանեք մի քիչ մանտակ բերեք։ Սլեսա կքնի։ Լավ, արի, արի, գնացի, քուտա, արի։ Արի, արա, ինչ սիրուն տեսարան աս։ Արի։ Եկա, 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 ոչ, ոչ, ոչ։ Այ։ Արի, գնացիք։ Փող։ Մի քիչ մի ասենց էլի մի քիչ մանտամ տանեմ կոզեմ, ինչ ասեմ։ Վիզեններ մեր արդեն կարող մոտ ավարտեք։ Լավ, ժողովուրդ, եկեք գոնե 10 րոպեանոց վիդեո նկարենք։ Ա, ճիշտ աս էլի ձոր։ Ձոր ճիշտ ես, հոպ, հոպ։ Ժողովուրդ, եթե էսի գնաս ձորից բերող արդեն չեմ։ Ուխ, այ, օպա, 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 մեր տղեն ա, տղեն ա, նույն խորը ձոր, չգիտեք ձորերը ինչ մեծ են։ Նու, բայց Մասկով առվի նման տեղ ա, էլի։ Չեմ ուզում մտա իջնի։ Դեղ էլ մատ երկար ճամբա կա, ու շուտ զող տեղեր ա տանում։ Այսքով վատ է, վատ։ Էլ չի տանում, բայց տանում ա մի վատոտ տեղեր։ Գնոց։ Թողեք ինձ հանգիստ, ես գնամ իմ համար ֆռամ։ Համ էլ ես ուզում եմ իմ մամային գտնեմ։ Քո մամայի տեղը ես գիտեմ։ Ուրեմն պետք է տանես։ Ուրեմն դու սուս ես մնում, եղավ։ Լավ, լավ, սուս կմնա, բայց իմ մամային եմ կարոտել։ Արա, դու ե՞րբ ես քո մամային տեսել։ Երևի մի ամսական ես եղել նոր ես տեսել։ Երևի մի քանի օր առաջ ես վերջին անգամ տեսել։ Մոտ 6 օր առաջ։ Նու 4-5։ Ջոր դե շանս կա որ բերել եմ 4-5 օր, նույնիսկ չգիտեմ ինչ անեմ։ Լավ, ժողովուրդ, ինչ ասեմ, հաճելի դիտում ձեզ, պարկած նայողներին բարի դիտում, հաց ուտողներին բարի ախորժակ, ըսկով այդ ամեն ինչը առաջին նայողը մեդալ։ Լավ, ժողովուրդ, կոմենտներում գրեք, բաժանորդակ գրվեք, դրեք լայքեր, սեղմեք զանգակը, ինձ էլ տենալու։ Քու տանջետում եմ վիդեոս, ինչ-որ բան ունես ասելու մարդկանց։ Հա, ասում, հա, ուզում եմ ասեմ, որ ես տղա եմ, լա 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 լա։ Սենց ես դու տղա ես։